Դուք դիտում եք հեռանկարը եւ մենք քննարկում ենք ապրիլի 24-ի ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի հայտարարությունը հայոց ցեղասպանության մասին, ինչ հետևանքներ դա կարող է ունենալ Միացյալ Նահանգներում, Թուրքիայում, աշխարի այլ երկրներում եւ քննարկմանը մասնակցում են թուրքագետ Տիրան Լոկմագյոզյանը եւ Շանթ հեռուստաընկերության մեկնաբան Սակո Արեանը Skype-ով մեզ միացել է միջազգայնագետ Սուրեն Կամիանա, Սուրեն Սարգսյանը։ Շնորհակալություն, սիրելի գործընկերներ։ Ես ուզում եմ սկսել այնուամենայնիվ Թուրքիայի արձագանքից, ինչ որ երկվություն կա Տիրան։ Մի կողմից ասում են, դա հեչ բան է, ինչ մի հայտարարություն է արել եւ այլն ոչ մի նշանակություն չունի։ Մյուս կողմից ասում են, այ մենք նեղացել ենք, մենք վրեժ կլուծենք, մենք մեր հարաբերությունները վատացել են, այ կտենաք ձեր հալը եւ այլն։ Այսինքն, եթե այդքան անկարևոր բան է, ինչու եք այդքան հուզվում։ Իհարկե անկարևոր չէ Թուրքիայի համար, Ամերիկայի ասածը շատ էլ կարևոր է մնացած բոլոր պետություններից։ Սակայն իհարկե միշտ էլ այդպես է եղել Միչայլոս, առաջիերտին իրենք ասում են, որ նման որոշում եւ այլն առոչինչ է իրենց համար, իրենք չեն ընդունում այդ ամեն ինչը, սակայն քանի որ իրենց բարեկամից, իրենց պարտներից գալիս է նման մի բան, դա նկատում են որպես հարցակում իրենց նկատմամբ եւ դուրները չի գալիս եւ բողոքում են դրա դեմ։ Մենք արդեն ունենք Էրդողանի տեքստը երկու բառով, հա, հիշեցնեմ ինչի մասին է խոսքը, նա մի կողմից ասում է, որ նախ նրա արձագանքը պատմական է ոչ քաղաքական, սակայն իմ կարծիքով, հա, նա ասում է, բա որ հայկական հրոսակը խմբերը հարցակվում էին թուրքերի վրա, եկեք արխիվները բացեք, իմացեք եւ այլն, այսինքն դերևս դա հիմնական կրակոցը չի, հա, ոնց որ Գարձես Անկարա ընդրած է սարը ցևով պատասխանելու նոր պրագմատիզմը, որ հար եւ նման է ռուսական մոդեցումին, այսինքն հիմա որ այս հայտարարությունը եղավ, Էրդողան նախընտրեց լուր անցնել իմ պատմական տեքստի հղումնելով, խոսելով տարածքի սպի դեպքերու մասին եւ հղում տալով նաեւ պատմապաններու հրավերին, որ քննարկվի այս հարցը։ Այսօր առավոտ նաեւ նկատեցինք Իբրահիմ Քալանի խոսքը, որ այո, անպայման հարցականքը պիտի լա, սակայն հայտնի չէ օրերու ընթացքին, թե ամիսներու, սա բոլորը անշուշտ երկու կողմերու միջև կարծես ինչ-որ պայմանավորվածություն կա, որովհետև նախքան այս հայտարարությունը ամերիկյան մամուլը գրեց ամեն օր վերջին շաբթվանը ընթացքին բաց տեքստով գրեց, որ անպայման Բայդեն պիտի ընդունի ցեղասպանության փաստը։ Հետո չմոռանամ նշել նաև արամ, որ նույնիսկ Վատիկանի կողմը եղած ընդունման օրերուն, այսին 2015-ին Թուրքիա շատ ավելի փուրն գերբով հագաստեց, կհիշես, թե սպաններ կանչել, աստարարություններ տալ, սա կնշանակե, որ Անկարա գիտե խաղի կանոնները եւ այս բահուն հնարավոր չէ ավելի ծանր հրետանի օգտագործել։ Բայց ինձ թվում է ամեն ինչ դեռ արժևում է Սուրեն, եւ ինչպես կարող է Թուրքիան Միացյալ Նահանգներին ցավեցնել, այսպես ասած, հա, տակ գլուխները, այսպես ասած ռադիկալները, թուրք ասում են, ինջիրլիկի բազայից քշենք նրանց, չգիտեմ, ՆԱՏՕ-ից դուրս գանք, այդպիսի բաներ հավանաբար չեն լինի։ Դե եթե այդպիսի բաներ պլանավորված լինեին Թուրքիայի կողմից, բնականաբար Էրդողան արդեն այսօրվա ելույթում այդ շանտաժային հայտարարությունները կաներ, կփորձեր պատժամիջոցների մասին խոսել Միացյալ Նահանգների նկատմամբ, ձեր ասած տակ գլուխները, որի մասին որ ակտիվ խոսում են, ես կարծում եմ Թուրքիան առանձնապես շատ բան չունի Միացյալ Նահանգների դեմ օգտագործելու համար, եւ նաեւ այդ հանգամանքը հաշվում են Միացյալ Նահանգները գնացել այս քայլին, ակնհայտ է, որ ցեղասպանության ճանաչումը ոչ միայն եղել է արդարության վերականգնման համար, այլ միանշանակորեն հաշվի առնել Միացյալ Նահանգների շահը, ռիսկերը, եւ այն որ գործընկերս նշեց, որ Միացյալ Նահանգների մամուլը օրեր շարունակ գրում էր, որ ցեղասպանությունը Բայդենի կողմից ճանաչվելու է, եւ այդ լրատվական հոսքերը ըստ էության գալիս էին հենց վարչակազմից, տեղեկատվությունը գալիս էր հենց վարչակազմից, սրանք նպատակ ունեին շոկային իրավիճակը հարթելու, եւ նպատակ ունեին, քանի որ շոկի ժամանակ, շատ շոկի էր ընդհանրում անկառավարելի պրոցեսներ են լինում, եւ հետո ապուն Բայդենը զանգահարեց Էրդողանին եւ տեղեկացրեց, որ ճանաչելու է ցեղասպանությունը, կարծում եմ, որ նպատակը հնարավորինս այդ շոկային իրավիճակը շտկելն է, որպեսզի այն ցնցումներ չառաջացնի թե Թուրքիայում, թե Հայաստանում եւ թե Միացյալ Նահանգներում։ Սուրեն, մի հարց էլ Սակոն հիշատակեց մամուլի քարտուղարին, հա, նա ասաց, որ իրավական հետևանքներ Միացյալ Նահանգներում կամ որևէ տեղ դա չի ունենա, բայց տեսականորեն բացառված չի այնուամենայնիվ, որ Ադամ Շիֆի առաջարկած օրինագծով ինչ որ մի բան լինի
օրենք ընդունվի կոնգրեսի կողմից ցեղասպանության մասին։ Հնարավոր բան է այդ դա։ Տեսեք, Միացյալ Նահանգներում սովորաբար խուսափում են այնպիսի օրենքներ ընդունելուց, որոնք կարող են սահմանափակել խոսքի ազատությունը, նույնիսկ Հոլոկոստի դեպքում աշխատում են այնպես անել, որպեսզի չընդունեն այնպիսի իրավական ակտեր, որոնք հնարավոր լինի, որ լինեն հակասության մեջ Միացյալ Նահանգների սահմանադրության կարևորագույն ինչպես Բայդենի ասացն է ցեղասպանություն եզրույթ օգտագործելի գործում, այլ նաև լինի իրավական պարտադրանքի մեխանիզմ, օրենքով սահմանված ինչ որ մի իրավական ակտ, օրենք, որով որ Միացյալ Նահանգների նախագահ չի կարող ապրիլ 24-ին ուղերձում ցեղասպանություն եզրույթը չօգտագործել։ Ամբողջ դրամաբանությունը պատկվում է սրաշուն։ Դա մի խոսքով հնարավոր է, սակո պաշտոնական արձագանքը քիչ թե շատ հասկանալի է, բայց ինչպիսին է հասարակական արձագանքը Թուրքիայի հասարակության, ինչ որ նույն ձևով է մտածում, ինչ որ ասում են պաշտոնյաները, թե ոչ։ Գիտեք, նախ Թուրքիան պետք է բաժնել մի քանի շերտերու, որոնց մեջ ամենահիմնական թեր ունեցողը նաև հասարակությունն է։ Այսօրերուն Թուրքիո մեջ այնքան մեծ են արգախնդիրները, սկսած COVID-ն, դնդեսական ճգնաժամեն, Էրդողանի արդակին պատերազմներն, որ այս հարցը կարծես թե լուսանցքի վրա դրված է։ Զարմանալի չի այս մոտեցումը, նաև նույնիսկ իշխանական լրակրողներ կամ ոչ պաշտոնական պամպերներ այսօր զլացան ինչ-որ նյութ հրապարակել այդ մասին։ Համեմբարակայի վաղը մենք պիտի ականատես ստանանք, թե ինչպես պատմական դիսկուրսը առջև պիտի դանին և խոսին պատմակետներու կարևորության մասին։ Համեմբարակայի իմանալու համար, թե թուրք լրակրողական դաշտը ինչ կմտածե, ես խոսեցա թուրք լրակրող Սերդար Կուրուջուին հետ, պիտի առաջարկեմ միասին տեսնենք, թե ինչ կպատմե թուրք լրակրողը։ Թուրքիայի համար Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի որոշումն ամենևին էլ անսպասելի չէր։ Մենք գիտենք, որ Բայդենն իր նախընտրական քարոզարշավի ընթացքում ասել էր, որ ճանաչելու է հայոց ցեղասպանությունը։ Ուշագրավ է, որ նախքան ցեղասպանություն բառն արտաբերելը, Բայդենը հեռախոսազրույց էր ունեցել Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանի հետ, և այդ հեռախոսազրույցն ուշագրավ է, որ տեղի ունեցավ Բայդենի պաշտոնը ստանձնելուց 3 ամիս հետո։ Մի բան, որ Անկարայի քաղաքական շրջանակների համար մտահոգիչ նշան էր համարվում։ Մենք նաև գիտենք, որ այդ որոշումից անմիջապես հետո Թուրքիայի նախագահը հեռախոսազրույց ունեցավ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Տարբեր թեմաներ քննարկվեցին երկուս տեղ։ Ինչ վերաբերում է այսօր Թուրքիայում տիրող ընդհանուր մթնոլորտին, ապա կարելի է ասել, որ թուրքական որոշ շրջանակներ վերջին օրերին և հատկապես Բայդենի որոշումից հետո սկսել են խոսել 20-րդ դարի սկզբին հայ ֆիդայական շարժումների մասին և տարբեր առիթներով էլ բարձրաձայնում են ասալայի գործունեության մասին։ Եվ սա ինչ-որ տեղ նորություն է, հատկապես վերջին շրջանում տեղի ունեցող զարգացումների ֆոնին։ Նշենք նաև, որ ասալայի մասին հիշատակումը մի շարք շրջանակներում համարում են առաջին արձագանքը Բայդենի հայտարարությանը։ Տիրան, ասալայի մասին կամ ֆիդայական շարժման մասին հիշատակումները Էրդողանից առաջ խոսում է հավանաբար այն մասին, որ մի մասը համենայն դեպս նրանց մամուլի կամ չգիտեմ հասարակական գործիչների լավեր կապված է նախագահական նստավայրի հետ։ Ես կասեի մի մեծ մասը, եթե ոչ ամբողջովին, դա ամենալավը տեսնում ենք վերնագրերի մեջ, եթե ինչ-որ խնդիր կա, որը բավականին ծանրագշիր է, տեսնում եք, որ նույն վերնագիրը համարյա բոլոր լրատվամիջոցներում, թերթերում նույն վերնակիրը կա, այսինքն մի կետ անգամ չի փոխվում, այնտեղ երևում է, որ դա վերևից տրվում է ու իրենք միայն դպում են այնտեղ իրենց թերթերում։ Իսկ կարող է պատահել այնուամենայնիվ, որ Բայդենի հիշատակումը ցեղասպանության ինչ-որ ձևով ազդի Թուրքիայի ներքաղաքական վիճակի վրա, թուլացնի Էրդողանի դիրքերը կամ ակտիվացնի ընդդիմությունը, թե այդպիսի բան դժվար լինի։ Ես չեմ կարծում, որ Էրդողանը արդեն իր դիրքերը լավ ամրացրած է Թուրքիայում, այդքան հեշտ ինչ-որ մի Բայդենի խոսքով իվեն դա չի թուլանալու, դա շատ ավելի ծանր բաներ պետք է դրա համար։ Ինձ թվում է Էրդողանի այս լրությունը հատկապես
ինձ հուշում է, որ ինչ-որ մի պայմանավորվածություն կա, նաև վերջի օրը նաև ինքը Բայդենն էլ Էրդոանին լուր տվեց, որ ինքը ասելու է այդ բառը, եւ ես կարծում եմ, որ այս վերջի Հայաստանի իրադարձությունների հետ էլ կապված է դա։ Էրդոանին հավանաբար ուզում են մի լավ նվեր անեն, որի փոխարեն նաև իրենք այդ բառը օգտագործեն։ Օրինակ ես լինտրեսի այդ Սյունիքի տարածաշրջանի այցը տեսնում եմ դրա հետ փոխկապակցված։ Այսինքն Բայդենը եւ Էրդողանը պայմանավորվել են, որ շատ սուր ինչ-որ արձագանքներ չլինեն, ճիշտ եմ հասկանում։ Այո, Էրդողանին ինչ-որ մի բան դրվելու է եւ իրենք էլ այդ բանը անելու են, այդ ամեն ինչը ինչ-որ մի քաղաքականության մեջն է, դրա համար էլ Էրդողանը այդքան սուր քննադատության չի ընդարկեց, երբևիցե այսպես լուր չեր անցել Էրդոանը կամ թուրքական բանը, պետությունը, կառավարությունը, թուրքական քաղաքականությունը նման մի բանի վրա։ Նույն աստիճանի մեջ կուզեմ նաև նշել, որ Քրդամետ Շարք Մգայքեր լուր տարածած են այն մասին, որ Էրդողան Բայդեն առաջին հերախոսազրույցի ընթացքին, որ նույն որոշում են առաջ եղած է, Էրդողանը ինչ որ կերպ գործած է գանաչ լույս ներխուժելու հյուսիսային Իրաք։ Գիտենք, որ այսօր երուն ռազմական գործողության մգցերնարգ Էրդողան եւ խնդրած է, այսպես ասած, Ամերիկայի Միացյալ Նահանգներու համացանությունը գա այսպիսի դեղեցություն։ Այսինքն ինչ որ ձևով Բայդենը կոպիտ ասած լավամարդ է դուրս գալիս հայերի առջև եւ ինչ որ արդարության առջև եւ այլն, բայց ինչ որ ձևով նաեւ իր լավամարդ լինելը նա սկողում է այլ ինչ որ քայլերի տակ։ Հերագան նպատակը մեկն է՝ Անկարան հերացնել Մոսկվայեն, թե այդ մեկը գտնա հայոց ցեղասպանության ճանաչումով կամ F-35-ի գործարկով, հստակ չէ, սակայն ընթացքը գործողություններով եւ ամերիկյան թրքական հարաբերությունները վերջին երկու տարվա պատմությունը այդ կհուշե եւ ամերիկան աննահանջ է այդ խնդրի մեջ։ Այսինքն ամերիկայի խնդիրը Թուրքիային վերադարձնելն է իր ծիրի մեջ, եւ նա անում է, Բայդենը անում է քայլը, որը Թուրքիային դուր չի գալիս, փոխհատուցում է 10 անգամ ավելի շատ։ Ես կասեի ոչ միայն Թուրքիային հերացնել Ռուսաստանից, այլ նաեւ Հայաստանին հերացնել Ռուսաստանից։ Ահա, եթե Բայդենը այդպես է անում, այսինքն ամերիկան մոդենում է Հայաստանին, մա Հայաստանի մի լավություն է անում, դա ուժեղացնելու է ամերիկամետ ուժերի, Հայաստանում ամերիկամետ ուժերի գործունեությունը, իրենց ձեռքը ուժեղացնելու է, եւ արդեն սկսեցին հարցականի դակ դնել Ռուսաստանի դիրքը, թե Ռուսաստանը ինչի՞ չխոսեց, Ռուսաստանը ինչի՞ չարեց եւ այլն։ Միջայլոց ասեմ, որ Ռուսաստանը 1997 թվականին պաշտոնապես ճանաչել է հայոց ցեղասպանությունը։ Դա ուրիշ, մենք այսօրվա մասն ենք խոսում։ Շատ բարի։ Սա քո Պոլսում, հա, հայերը ինչպես են արձագանքել, Կարո Փայլանը ասում է, որ ես ճշմարտությունը փնտրում եմ Թուրքիայում, այսինքն ինչ որ չափով ուզում է իմ պարտքով նսեմացնել Բայդենի ասածը, իսկ ինչպես են մտածում ասած հայերը ասքես։ Վերջին օրերում Բոլսահայ մամուլը, եթե արագ աչքի անցնես, պիտի նկատես, որ այնտեղ գրված է մեծ դարերով «Համայնքը ասեղի վրա», այսինքն կսպասեն, թե ինչ հակատարծություն պիտի լա, որովհետև քախնիկ չէ բոլիսը ներսեն դիտելը եւ բոլիսը դուրսեն տեսնելը։ Այնտեղ ագանի նման է Բոլսահայոց վիճակը, հակառակ թրքական վստահեցումներուն կամ բադրիարքի խաղակարդը օգտագործելու, որ այս օրերուն ալ մենք նկատ ցինք, թե ինչպես Սահակ Բադրիարք բացահայտորեն կնատած Միացյալ Նահանգները, ասելով, որ անոնք կշահարգեն մեր նահատակներով հիշատակ, այս բոլորը կան, սակայն այդ չի նշանակել, որ Բոլսահայ համայնքը հանգիստ է։ Գա մեծ լրություն եւ գուցե եւ քիչ մը վախով խառնված եւ սպասումով խառնված ինչ որ զգացումներ։ Ամեն բարակայի առաջիկա օրերը ավելի հստակ պիտի դարձնեն այս բոլորը, սակայն նաեւ Բոլսահայոց մեջ կա գարձիկ, որ այս ճակատումը Թուրքիո եւ հայոց միջև չէ, այլ Թուրքիո եւ Միացյալ Նահանգներու միջև է, որ նոր ընթացք մը գառնե, որովհետեւ առաջվա նման Թուրքիան թատրած է Միացյալ Նահանգներու գլխավոր ոստիկանը դառնալ մերձավոր արևելքի։ Այսօր գառն ուրիշ խաղացողներ եւ Թուրքիո տերը սկսած է նվազիլ անշուշտ Էրդողանի գադարած սխալներուն շնորհիվ, նաեւ իսլամական աշխարհին հետ ունեցած բազում եւ բազմերանգ խնդիրներուն բաժարում։
հարցերով։ Ամեն բարակայի լսենք, թե բարոն Էստուկյանը ագոսի գլխավոր խմբակիրներեն ինչ պիտի պատմեմ ես, թե ինչ իրավիճակ կդիրի այս անգամ Բոլսոնին։ Չէ, դեսենը Թուրքիա մեջ նաև հաստատված է այն համոզումը, թե այս տեսակ որոշումները ընդհանրապես այդ որոշումը կայացնող երկիրներու իրենց դիվանագիտական հաշվիներու հետևանքն է, այլ ոչ թե արտարության սիրույն։ Անոնք հայերը սիրելուն համար չէ, որ այս տեսակ որոշումը կկայացնեն կամ այդ եզրը կկործածեն, այլ իրենց նպատակներուն համապատասխան ընդլալուն համար։ Քաղցնիք չէ, որ այս վերջերս Թուրք և Միացյալ Նահանգներու հարաբերությունները բավական ցուրտ են, վաղ են, շնորհիվ այդ S-400 խրտիրները քնելուն Ռուսաստանեն, շատ ցուրտ հարաբերություններ կա երկու երկիրներու միջև։ Հետևաբար այդ պայմաններու մեջ է, որ Բայդեն չվարանեցավ իր խոստումը հարկելու, նախապեսալ զանազան նախագահներ նման խոստումները դված էին հայ համայնքին, հայ ընդրողներուն, ավելի ճիշտ է, բայց ընդրվել են վերջը, մորցած էին այդ խոստումները, Բայդեն հարկեց։ Այս երևույթ արդեն Թուրքիա մեջ անակնկալ մեջ եղավ, ընդհակառակը կսպասվեր, որ այսպիսի փամը պիտելա, մանավանդա ապրիլի 23-ին հերոստակապը եղավ Բայդենի և Էրդողանի միջև, որ Բայդեն իրեն նշեց, որ հիշեցուց, որ հաջորդ օրը այս եզրը պիտի կործածե, ցեղասպանություն եզրը պիտի կործածե։ Ուրեմն այս բոլորի մեջ հայեր բնականաբար լարվազուտեն են որոշ մտահոգություն գաբրին, բայց ներկուստալ համաշխարհային հայության նման նույն զգացումները կպաշտեն, ուրախ են, որ Բայդեն այսպես ասաց։ Տիրան, այնուամենայնիվ դառնալով պատրիարքին, նախորդ պատրիարքը նույնպես, հա, երբ որ հենց որ այդպիսի բաներ լինում, չգիտեմ, Ֆրանսիայի, Գերմանիայի կամ որևէ մեկի կողմից, սենատի կողմից, արձագանքում էր, ասում էր, այ ինչ վատ են արել, որ այդ որոշումն են ընդունել, այդ բառն են ասել, հիմա էլ դա եղավ, բայց հիմա կարծես թե համենայնդեպս Հայաստանում այդքան սուրճ չի ընկալվում, ինչու՞։ Գուցե ավելի շատ սպասելի է այս պատրիարքից դրա համար, բայց ինչպես Սաքոն ասեց, Թուրք Բոլսո Հայությանը ներսից նայելը ուրիշ բան է, դրսից նայելը ուրիշ բան է, դրսից շատ հեշտ է երևում ամեն ինչ, սակայն ներսից, տեսեք, ամի մի պատրիարք էլ ով ուզում է լինի դա, և նախկինում ինչ ասած ուզում է լինի, եթե ինքը պատրիարք է ընտրում, այնտեղ կան խաղի կանոններ, և պիտի այդ խաղի կանոններով ինքը ընտանա առաջ։ Իհարկե, այստեղ բան կա, մի քիչ չափանիշների խնդիր կա, կարող է մեկը իրեն լրիվ տա Թուրքիո պետությանը, իսկ մյուսը քիչ թե շատ քաղաքականություն, դիվանագիտություն անի, դիվանագիտական պատասխաններ տա, լավ պատիդիարքի և վատ պատիդիարքի միջև տարբերությունը հենց դա է լինելու առաջերտին այս առումով, իհարկե, բացի այն, որ իր համայնքը ինչպես կղեկավարի, ոնց կանե ամեն ինչ, սակայն լավ դիվանագետ պետք է լինի պատրիարքը, սակայն դժբախտ դպր մանավանդ այսօր մենք գիտենք, որ այսօր այն պատրիարքը չունենք, որ ինքը թեկուզ նաև մի քիչ ուժեղ կարող է պատասխանել, մի քիչ դիվանագիտական կարող է պատասխանել, քանի որ ինքը պետության թույլտվությունով, պետության միջնորդությամբ եկավ իշխանության։ Հիմնական փաստարկը, որը հնչում է, և ի դեպ ես Ռուսաստանից էլ նման բան լսեցի, հայերը ոչ մեկին չեն հետաքրում, դրանք զուտ ամերիկա-թուրքական հարաբերություններն են, էլ մի խառնվեք հայր, և ռուսներն են ասում, այն ինչ որ դու էր ասում, որ ռուսների խաղը նույնպես տեղ կա, հա, դա նորմալ է ասքես։ Այսինքն այս փուլին իրավիճակը ուրիշ է, այսինքն անցյալին, երբ Սպյուրքը կբահանչեր Միացյալ Նահանգներեն, ինչու կբահանչեր, որովհետև Թուրքիա
Միացյալ Նահանգներ հարաբերությունները այնպիսին էին, որ լախտի հարվածով գախարտական ծբիգով Վաշինգտոն գրնար Անկարային դաստալ։ Այսօր նույնը չէ իրավիճակը։ Այսօր այնպիսի վերջին ժամերուն արաբական տարբեր հարթակներու հետևեցա եւ թուրք լրակրողներ, մեկնաբաններ այնպիսի քորոզ հայտարարություններով հանդես կգան, կարծես իրենք կպատրաստվին գորիզային զենք ունենալու։ Սա ինչ կնշանակի։ Կնշանակի, որ Էրդողանի իշխանությունը հասած է դեղմը, որուն համար այսօր Վաշինգտոնի աստեցությունը նույնը չէ, ինչ որ էր անցյալին։ Հիմա այս մեկը գրնա ունենալ հետևանքներ հավանաբար, եւ Թուրքիա տարբեր դեղեր գրնա ինչ որ ներգացության մատնվիլ, սակայն Էրդողանի համար այս բոլորը նաեւ կարեւոր են, որբեսի լծե ազգայնական այդ քիծը, որ գա եւ գործե այն քվեները, որ վերջին մեկ դարվան ընթացքին ինքը գործընծուց։ Սուրեն, դու մեզ լսում ես, չէ՞։ Հա, Թուրքիայի ազդեցությունը աշխարհում եւ Միացյալ Նահանգների ազդեցությունը աշխարհում այնուամենայնիվ չեն համեմատվի։ Եվ գուցե Բայդենի հայտարարությունից հետո այն երկրները, որոնք տատանվում էին, այն երկրները, որոնք ընդհանրապես չէին ճանաչել ցեղասպանությունը, ասենք Իսրայելը կամ Մեծ Բրիտանիան, կամ այն երկրները, որոնք միայն օրենսդրական մարմնի հայտարարություն էին արել ցեղասպանության մասին, ինչ որ այլ քայլեր ձեռնարկել Ամերիկայի ազդեցության տակ, թե Սակոյի ասած գործոնը կա, որ Թուրքիան հիմա ուժեղացել է եւ կհակազդի այդ բոլոր գործոններին։ Բնականաբար Սակոյի ասած գործոնները իհարկե կան, Թուրքիան նույն Թուրքիան չի ինչ որ 10 տարի առաջ, ավելին Թուրքիան նույն Թուրքիան չի ինչ որ 5 տարի առաջ, եւ Թուրքիայի դեմ նշանակությունը ամբողջ տարածաշրջանում փոխվում է, եւ Թուրքիան մի պետությունը, որը կարող է նույնիսկ մարտահրավեր դնել Ռուսաստանի դաշնության։ Սա իհարկե մի կողմ, Միացյալ Նահանգների նախագահի կողմից ցեղասպանության ճանաչումը բնականաբար կարող է դառնալ նաև նախադեպ, կարող է դառնալ նախադեպ այն պետությունների համար, ովքեր որ գործադիրի մակարդակով չեն ճանաչել ցեղասպանությունը, օրենսդիրը ենթադրենք, ճանաչելը գործադիրը չի ճանաչել։ Սա շատ լավ նախադեպ է, որպեսզի մենք կարողանանք աշխատել հենց այդ ուղղությամբ, որպեսզի նոր եւ նոր պետություններ ճանաչեն ցեղասպանությունը, լինեն դրանք Լատին Ամերիկյան երկրները, ՆԱՏՕ-ի անդամ երկրները, Եվրոպական միության անդամ երկրները, այնպես որ սա իհարկե լավ նախադեպ է, եւ կարծում եմ սա նոր դռներ է բացում մեզ համար, մեր դիվանագիտության համար, նաեւ տարբեր պետություններում մեր համայնքի համար, որովհետեւ իհարկե սա իրավական առումով նախադեպ չէ, բայց սա քաղաքական լրջագույն նախադեպ է, որովհետեւ աշխարհի թիմեր գերտերությունը, երբ որ ճանաչում է ցեղասպանությունը, սա արդեն շատ բան է։ Շնորհակալություն, Սուրեն։ Եվ ամփոփելով ձեզ վերջին հարցը տամ երկուսիդ, հա, միասին, ես Facebook-ում լայն քննարկումներում այսպեսի բան եմ, բոլորը սպասում էին, կասի չի ասել, ասեց, լավ, մի բանն էլ չի, ենթադրենք թե ճանաչեց, ենթադրենք թե ամբողջ աշխարհը ճանաչեց, ինչ է փոխվում դրանից։ Ես խնդրում եմ դրա վերաբերյալ ձեր մեկնաբանությունները։ Ճիշտ ասած, այդ ինչը փոխվելուն ես նախորոգ էի ասում, թե ինչը փոխվելու Բայդենը այդ բանը ասելով, որովհետև Բայդենը առաջինը չէր, որ դա ասեց, այն Ռիգանը արդեն ասել էր, եւ դրանից հետո ոչ մի բան չփոխվեց այսքան տարիներ։ Եվ նաեւ ամերիկյան դատարաններում, երբ որ մարդիկ դիմում էին իրենց իրավունքները Թուրքիայի հողային իրավունքներ օրինակ ձեռք բերելու համար, դատարանը մերժում էր այդ հայցերը, ասելով, որ սա բանը քաղաքական խնդիր է, եւ չեր ընդունում, քանի որ ամերիկյան չեր ընդունում, չեր ընդունել մինչև այդ ցայոց ցեղասպանությունը։ Այդ պատճառով այսօր եթե Բայդենը ընդունի, լավ, ի՞նչ է փոխվելու։ Ռիգանի ժամանակ եթե չփոխվեց անգամ իրավական տեսակետից, Բայդենը ընդունի, էլի պիտի չփոխվի, բայց այդ մենք ի՞նչ ենք ուզում անել։ Լավ, մի նախագահ ընդունել է արդեն ցեղասպանություն, ասել է, հիմի մենք հերթով գնում ենք, թե ամեն մեկը պետք է ասի, ի վերջո Բայդենն էլ ասեց։ Հիմա ի՞նչ պիտի անենք, Բայդենից հետո էգողը նախագահներին էլ ամեն մեկին պիտի ասել տանք ցեղասպանություն բառը։ Լավ, դրանով մենք ի՞նչ ենք ձեռք բերելու, դա մի քիչ մշուշոտ է այդ խնդիրը։ Ես գնահատեի, որ այդ հսկայական միջոցները, որ վատնվում են դրան այդ գործընթացի համար, ավելի արդյունավետ, ավելի լավ բաների ծառայեր։ Ես չեմ ասում Հայաստան ուղարկվեր ինչ որ օգնությունների համար, հենց Ամերիկայում ամերիկյան քաղաքականության վրա սեփական միջոցներով ազդելու համար, օրինակ, ոչ թե լոբիստական գազմագերպությունների կամ ինչ որ մարդկանց փող դալով ինչ որ բան գործելու,
այլ մենք կարող էինք այդ նյութական կարեղություններով մեր սեփական քաղաքական գործիչները հասցնեինք, իրավաբաններ հասցնեինք եւ այն ու Ամերիկայում ինչ որ ուժ ունենային, դժբախտաբար դա չարեցինք։ Ես կարծում եմ, որ սա այնքան զորավոր քայլ չէ, ինչքան դա որ մենք կարող ենք անել։ Ես այնուամենայնիվ հիշեցնեմ, որ 1981 թվականին, երբ Ռոնալդ Ռեյգանը արտասանեց այդ բառը, նախ այդ ժամանակ չկար հայկական անկախպետություն, կար սովետական միություն, երկրորդ նա խոսեց հոլոկոստի մասին եւ հոլոկոստի կոնտեքստում անդրադարձավ հայոց ցեղասպանությանը, եւ երրորդ այդ ժամանակ կոնգրեսը երկու պալատով չէր ընդունել նույն բանաձևը։ Այնուամենայնիվ տարբերություն կա, չէ՞։ Ինչ որ տարբերություն կա, իհարկե, սակայն լավ, ապագան մի դի ցույց տամ ես, թե մեզ ինչ է տալու Ռեյգանից հետո Բայդենի այս ցեղասպանություն բառը օգտագործելը։ Ասված է, ինչ որ մի բաներ ավելի առաջ գնան։ Ախ, Բայդենի որոշումը շատ կարևոր է, առանցքային է, մենք պետք է օգտվենք այդ որոշումեն, սակայն ամենակարևորը հայկական օրագարկի մեջ է։ Այսինքն, անգախ Բայդենը կճանչնա, կամ Բորիս Ջոնսոնը կճանչնա, կամ ուրիշները կճանչնան, այսօր եթե հանգարց Թուրքիան ընդունի հայոց ցեղասպանության փաստը, մենք ինչ պիտի ասենք Անկարային։ Մենք ոչ մեկ փաստաթուղթ չունենք, ոչ մեկ իրավական պահանջի դղտաձրար չունենք, եւ մենք այս դարիներուն ընթացքում ըստ երևույթին սպաղած ենք ժամավաճառությամբ, եւ այս թեզին վրա պետք է աշխատենք, որովհետեւ առանց այդ թեզին մենք Թուրքիո արչեւ ի վերջո մենք ինչ պիտի ուզենք Թուրքիային, այս է խնդիրը գործ։ Սուրեն, ինչ որ բան էի ուզում ավելացնել, մեկ րոպեում ավարտում ենք արդեն, խնդրեմ։ Գործընկերներիս հետ բնականաբար համաձայն եմ, ուղղակի ավելացնեմ, այն որ Ռեյգանի օրոք դիրքորոշումը պաշտոնական չդարձավ, ինքը ուղղակի ընդհանրապես մեկ ելույթի մեջ դրա մասին խոսեց, ելույթը Քեն Խաչիկյան ներգրել, նույնիսկ հայոց ցեղասպանություն եզրույթը գրել էր, մտածելով որ այդ եզրույթը հանելու են իր ելույթից, բայց ելույթում նա օգտագործեց այդ բառը, բայց դա չդարձավ ամերիկյան պաշտոնական դիրքորոշում, եւ այն ժամանակ ամեն տարի Միացյալ Նահանգների նախագահները չէին տալիս ուղղացայ ժողովրդին, ոնց որ հիմա է։ Սանուպես կարևոր առանձնահատկություն է, բայց բնականաբար համաձայն եմ երկու գործընկերներից հետ էլ երկու բնույթներ ունեն։ Այսինքն հիմա դարձավ պաշտոնական դիրքորոշում։ Ես համարում եմ, որ հիմա դարձավ պաշտոնական դիրքորոշում, որովհետև ունենք կոնգրեսի երկու պալատների բանաձևերը եւ ունենք Միացյալ Նահանգների նախագահի քաղաքական դիրքորոշումը, եւ այսօր արդեն Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանությունը իր Facebook-յան մեջ գրառումներ է անում օգտագործելով հայոց ցեղասպանություն եզրույթը, երբևէ նման բան չի եղել։ Այսինքն փոխվել է Միացյալ Նահանգների պաշտոնական դիրքորոշումը, դուք համաձայն եք։ Միացյալ Նահանգները ինչ որ բան առաջ է տանում, սակայն ես հիմա դժվարանում եմ ասելու, թե ինչ է առաջ տանում։ Իսկապես ուզում է հայերին մի լավություն առաջ տանի, իսկապես ուզում է արդարություն տիրի աշխարհում, թե ինչ որ խաղեր են այստեղ խաղացվում նաև Թուրքիայի ներգործությամբ։ Բայց ես ուզում եմ նաև Սակոյի ասածին անդրադառնամ, այո, շատ լավ գետին ինքը նշեց, թե մենք ինչ ենք ուզում վերջի-վերջո Թուրքիայից։ Միջայլ այդ հարցը ինձ բազմաթիվ թուրքեր են տվել, թուրքերը այն փողոցի մարդը չէ, գիտնականներ, լրագրողներ եւ այլ, լավ ասում են, ինչ եք ուզում մեզանից, ասեք, չեք ասում, դուք ասում եք, որ ես ընդունե, ես արա եւ այլն, բայց ինչ եք ուզում վերջի-վերջո մեզանից, դա շատ կարեւոր խնդիր է, մենք չունենք, այսինքն ես մինչեւ այսօր չեմ լսել, որ ինչ որ մի մեր կառավարություններից մեկը կամ թեկուզ անգամ գուսակցություն եւ այլն ասի, թե մենք այս բաներն ենք ուզում հստակորեն դնել։ Չգիտենք, մենք էլ չգիտենք, իմիջիայս թուրքերն էլ չգիտեն։ Միացյալ Նահանգների գեցված կնորոգյուն չի անոն կփորձեն մեկ հարվածով մի քանի խնդիր լուծել։ Ինձ այդ քայլը վերհիշեցուց Բոլսահայ Պանաստեղ Զահրադի Պանաստեղությունը, մեկ քարով երկու քարով։ Շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ դուք դիտում եք Հեռանկարը եւ մենք քննարկում ենք ապրիլի 24-ին ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի հայտարարությունը հայոց ցեղասպանության մասին, եւ քննարկմանը մասնակցում էին թուրքագետ Տիրան Լոկմագոզյանը, Շանթ հեռուստաընկերության մեկնաբան Սակո Արեյանը, իսկ Skype-ով մեզ էր միացել միջազգայնագետ Սուրեն Սարգսյանը։ Շնորհակալություն բոլորին։